Parepse Cyrilli Hayrenagisner, Aysorva mer zrutsin nyutë himnagan e bolor hayeru hamar, vorovedev masamb bizdi veranayim, Hayastani harabedutyan gazmevelun 1951-in, yevangi yegats mer harabedutyunerun, yev verchin varchagarkin, yev gabe Hayastan, Artsakh, Spirk, yev haygagan harts. Hayeres, inch kuzenk? Ureyink, nergatrutyan inch vichagi mechenk, yev ur kuzenk hatsnil? Amme mek mdavoragan hay, pedagan kam voch pedagan, petke iren hartsne. Hayastanı, vor şırçabadvaz e, Türkiye ve Azerbaycan'ı gome. Menk ur kuzen katsnil. Yev inçpitsi hoğadarat kuzen kunenal. Levon Derbedorosyan 1951-in İr araşnortutyam gazmı vetsav Hayastani Harabedutyunu pajnvelov sovetagan miutyunen. Հարցը ասել էր. Ինչու համար որպես հողադարածք ինքը սահմանեց սովետական վարչարարական հողադարածքը 30,000 քառակուսի կիլոմետր և ինչու չհրճագեց թե ինքը իրավահաջորդ է առաջին 1918-1920-ի Հայաստանի Հանրապետության որպես իրավադեր. Եթե ադիգա հարճագածը լար, քաղաքական թրության բարելավման վիճակին գրնար բահանչել բոլոր հայության անունով League of Nations-ի հատկացուցած 162,000 քառակուսի կիլոմետր հողադարածքը հիմնված Սևրի Թաշնակրի վրա, ինչու չրավ, այս հարցումին Լևոն Դերբեդրոսյան երբեք պատասխանած է, երկրորդ հարցումը, ինչպես եղավ, որ Թուրքիան առաջին երկիրը եղավ, որ ջանցավ, Դերբեդրոսյանի հրճագած Հայաստանի Հանրապետության անկախությունը, Թուրքիան, որ հայոց թշնամին էր, ինչ հիման վրա, ինչ էր թրճապատճառը, ինչ էր վարակուրի եդև համաձայնությունը, որ Թուրքիան ջանցավ առաջին, որպես երկիր, Հայաստանի անկախությունը. Այս հարցումներուն Դերբեդրոսյան երբեք չէ պատասխանած. Ժամանակն է, որ հայության առջև նստի և խոսի։ Եվ ինքսինքը արդարացն է, որովհետև ինքը որպես իրավահաջորդ չհամարելով առաջին Հայաստանի Հանրապետության մեր ասկային բահանչադիրության գաբը մասամբ գդրեց, իրեն հաջորդեցին Քոչարյան, Սարգսյան և Փաշինյան, հիմնվելով նույն սխալ գետի, որ Հայաստանի Հանրապետության հողադարածքը սահմանված է սովետական վարչարարական սահմաններու վրա. Սովետական վարչարական սահմանները անորեն նկատված են միջազգայինորեն. Որովհետև ադիգա քերիշխանություն, երկրի մի քերիշխանության հողադարածքը չէր,
armas gazmer sovyetagan hska hogadaratskin sovyetagan hayastana angagh cher yev vorpes kerishkan yergir ke jantsvats vor yev emichatskayin gazmagerbutyan gam yergirneru gome usti անորեն հողադարածքի վրա սահմանեց Հայաստանի հողադարածքը։ Եվ մինչոց օրս գշարնագվի անում։ Եվ Փաշինյանը հիմնված ատ անորեն կարդեսներու վրա գսահմանե Հայոց Հանրապետության սահմանները 29,840 կիլոմետր։ Դա հասկնակ թե ուր է կլխավոր սխալ գադարողը, ադոր հետևողները և ներկայից սխալ գործողը։ Սխալ գործողը ներկայից պետք է լսեր, չէ Հայաստանի Հանրապետության հողադարածքը կհիմնվի առաջին 1918-1920-ի Հանրապետության հողադարածքի վրա։ Եվ այդ հողադարածքին ամրացված է League of Nations-ի հայտարարությունը, որ ամբողջական Հայաստանի Հանրապետության հողադարածքը 162,000 քառակուսի կիլոմետր է, որ կբարբագե ներկա Հայաստանը, 7 շրջանները, լեռնային և դաշտային Ղարաբաղը, Արձվաշենը, Քարթվանը, Նախիջևանը, Գարս Արդահան Իկտիր Սյուրմելուն և Վիլսինյան իրավարար վիճիրով հատկացված Վան, Բիտլիս, Էրզրում, Դրաբիզոնը։ Ամբողջությամ 162,000 քառակուսի կիլոմետր է։ Երբ Փաշինյան գհրճագե, որ Հայաստանի Հանրապետությունը 29,800 քառակուսի մետր է, գհրաժարի 132,200 քառակուսի կիլոմետր հայոց հատկացված հողադարածքեն։ Այսինքն գնիվիրե ինքը 7 շրջանները Ադրբեջանին, գնիվիրե լեռնային և դաշտային Ղարաբաղը Ադրբեջանին, Արձվաշենը, Նախիջևանը և գնիվիրե Թուրքիո, Գարս Արդահան Իկտիր Սյուրմելուն և Վիլսինյան իրավարար վճիրով հատկացված 104,000 քառակուսի կիլոմետր։ Ասի ընդունվելի է, ոչ։ Հերադեսային է, ոչ։ Այս մարդիկ հայությունը ներկայացնելու իրավունք ունեին կամ ունին, ոչ։ Հակաազգային, հակահայրենադիրական գործունեություն տարածեն, թող բացատրեն, բարձրապանեն, ինքնին արդարացնեն։ Այդ արդարացումը չի եղած, իրենց խոսակցությունները եղած են Դերբեդերոսյանի միջև Փաշինյան մեծամտորեն անսխալական դերբով ներկայացված անցերու արտահայտություն։ Բայց ամենամեծ սխալը գադարած է Փաշինյանը, որովհետև ազատագրված Արցախյան հողադարածքը անցնեց 5,000 երդացարտներու արյունը թափվելով և 7,500 անգար անցիկ դարձնելով,
Չմսեր նույթական վնասները որ գրեց հայդությունը դեղապոխությունը որ եղավ հիմա ինքը ամեն երբով արդարացված որպես հայությունը ներգայացնող հանքիստորեն գներգայնա հերախոս հերացույցի արչև Եվ միջազգային ժողովներուն եւ գահիտարար է թե Հայաստանի Հանրապետության հողադարածքը 29800 քառակուսի կիլոմետր է Այդ հողադարածքը բզկտված ժզմված 162000-ին մնացած հողադարածք է Հայերը անվանական երբով իրավունք ունին 162000 քառակուսի կիլոմետրին ոմանք բիդիսեն ով բիդի դա հողերը մեծի երբ որ քու նահակահներդ քու վարչապետդ միջազգային օրեն չի բանջեր այդ հողերը որ եմե մեկը չի դարքեսի երբ որ Քու նահանգները Դերբեդրոսյանենը սկսյալ մինչ վարչապետ Փաշինյանը միջազգային դատարան չեն թիմեր Փաստարկներով Մուրհագը որ միջազգային օրեն դրված է հայության չի ներգայացներ որ եմը մեկը քեզի հող չի տար որովհետև ամեն երկիր իր շահ ունի Այսօր Ադրբեջան ունի գազ եւ քարյուղ Հայաստան ինչ ունի Հայաստան միսեք որ բան չունի Հայաստան ավելի հարստություն ունի բայց այդ հարստությունը վաճառած է օդարներում Ընդերքի Հայաստանի հարստությունը շատ ավելի է, քան թե Ադրբեջանի գազ ու նավթը։ Մեդաղային և ոչ մեդաղային։ Այդ հարստությունները իրենց անձնական շահերու համար պետական մարդիկ գանշարքով վաճառած են։ Ձախած են ձեր երկիրը Եվ այսօր ներկա վարչակարգը ադոնց փոխանակ փան տնելու Թադավարություն ունելու գլերը Մի քանի փոքր օրինակներ գբերե որպեսզի ժողովրդին աչքին փոչի ցանեն Մեծ քողերը թուրս են մեծ քողերու հարստությունը երկրեն թուրս է Եվ Հայաստանի պետությունը չի հետապնդեր պետ եղածին պես Հայաստան պետք ունի ազգային քաղաքախոսությամբ ազգային նվիրով ազգային ուղղություն ունեցող պետություն Եթե մենք գարենանք բահել ընդերքի հարստությունը Հայաստանի մեջ 5 տարի չի դևեր Հայաստան գմրցի Եվրոպայի լավագույն երկրներու հետ ռազմաարդյունաբերական կարողություն ունենա Իսրայելի պես ձունգի գրնափերել Ադրբեջանը գրնա սանցարդել սանցել Թուրքիան բայց այսօր վարչապետը ինչ կնե գցե Հայաստանի հողադարածքը 29800 քառակուսի կիլոմետր է որ գնշանագե Թուրքիայեն
Haygagan hogeru bahançadirutun bidichunenank. Ես չեմ ասել, որ Թուրքիայի մենք հողային բանջ ունենք։ Այդ հողերը Թուրքիա չի պատկանիր։ Այդ հողերու անվանական դերը Հայաստանն է։ Այդ հողերու անվանական դերը Սփյուռքահայն է։ Եվ ցական ներգա վարչագարկը հանձնախումբն չի գազմեր։ Մատմապաններու, երգրապաններու, աշխարհար կետներու, որպեսզի ուսումնասիրեն և պաստահավաք մեջտեղ բերեն, որպեսզի աս հարցը դանի միջազգային դատարան։ Հայկական հողային հարցերը պետք է դարվի միջազգային դատարան, այդ հարցերով կդարվի նաև Արցախյան հարցը, Արցախյան հարցը հայկական հարցին ցյուները մեկն է։ Փաշինյան չես գիտեր ինչ հիմքի վրա գցե որ Արցախը Երբեմն Արցախալ չգործադեր գցե Ղարաբաղը Ադրբեջանի հողի մաս կգացմե, որովհետև Ադրբեջանը 86600 քառակուսի կիլոմետր։ Որտեղ են եկավ եզրակացության։ Ինչ հիմքի վրա։ Քանի քարտեզ ունին իրեն։ 1918-ին դիմած են ազգերու լիգային իրենք։ Որպես հանրապետություն, երկու տարի դեված է այդ հարցը, քննած են հանձնախումբը, լիգաբնեչինը, եզրակացությունը մերժած են իրենց, որովհետև նկատած են, որ այդ քարտեզներում մեջ ներգրավված է Հայաստանի հողը, Վրաստանի հողը, Բարսկաստանի հողը, Ադրբեջան հանրապետությունը հիմնված է ոչ հավաստի սահմաններու վրա։ Քարտեզ չեն ունեցած միջազգային օրենքջանցված։ Ուրեմն Փաշինյանը ինչի վրա հիմնված գցե որ Ադրբեջանը 86600 քառակուսի կիլոմետր է։ Կնդունի, որովհետև ինքը բարդված է պատերազմի մեջ։ Բարդվողական հոգեբանությունը ըստորացված է, ենթակա է Ալիևին։ Եվ ադոր հրահանգները, պատվերները կկատարե, որպեսի ձերքը թուղթը ունենա։ Երևակայական թուղթը իրեն համար, որ կգոչվի Խաղաղության պայմանագիր։ Ինչ վրա իման վրա այդ խաղաղության պայմանագիրը պիտի կնքվի։ Հայկական հողերու հանձնվելու, Ղարաբաղը Ադրբեջանի հանձնվելու, 120,000 հայեր, Ղարաբաղցի, Արցախցի, Ադրբեջանի գցեմ Փարեսիրության պիտի ենթարկվի։ Սխալ որոշում է, սխալ հիմքի վրա, ոչ ասկային հիմքի վրա, ոչ հերադես հիմքի վրա։ Ուստի սխալը պետք է չտկվի։ Իսկական ճշգրիտ քայլերը մեկ են։ Հայաստանի Հանրապետությունը թղթադրար պիտի հավաքե և երթա միջազգային դատարան, հրճագե Հայաստանը իրավահաջորդ առաջին Հանրապետության 1918-ի հազնագցանի և բահանչե
162 հազար քառակուսի կիլոմետրը, որ League of Nations-ը Հայաստան, Միացյալ Հայաստանի հատկացուցած է, որում մեջ ներգրավված էր Արցախը, Թաշտային և Լեռնային Ղարաբաղը, 7 շրջանները, Նախիջևանը, Արձվաշենը, և ներգայից Հայաստանի ասպես կոչված սահմանամերջ գյուղերը. Փաշինյան պետք է թատրի բարդովողական հոգեպանությամբ ենթարկվելու Ալիևին, պետք է թատրի Ալիևի հրանքները կատարելու, պետք է թատրի Էրդողանի ձաձուկ հրանքները կատարելու, պետք է թատրի հրաժելները հայկական հողերեն, թե Ադրբեջանին և թե Թուրքիո, և բահանչե 162,000 անվանական Հայաստանի պատկանող հողադարածքը. Այդ է, որ իր մեկ գագնգալ է սպիրկը և հայրենասեր հայերը. Եթե ինքը այդ չի կատարի, ինքս ինքը կթադաբարտե. Կթադաբարտե հայության առջև Հայաստանի մեջ և հայության առջև աշխատարարած սպիրկի հայրենասերներու առջև, որովհետև սպիրկը կոյացած է հայոց ցեղասպանության վրա, որ թյուրքերը իրակործեցին, սպյուրքի ընտանիքներուն ամենը իրենց մեծ հայրերը, մեծ մայրերը զոհկացած են թյուրքիո իրակործած հայոց ցեղասպանության, և այդ ցեղասպանության վրա թյուրքերը դիրացան հայկական հողերում. Եմ միջածկային գազմագերբությունները, երգիրները, քերդերությունները Միացյալ Հայաստանին հատկացուցին 162,000 քառակուսի կիլոմետր հողադարածք, ներգա Հայաստանի վարչագարկը հայրենադիրությունը կհրաժարի, գզիչի Ադրբեջանին, եթե ինքը այդ բաշտոնը չի գրնար կատարել, պետք է ազնիվ, խղճամիտ, ճշմարտախոս, ըլլա և բարգեշտ, և հեռանա իր բաշտոնեն, որովհետև հայությունը չի գրնար հանդուրժել վարչապետը, որ իր բաբենական հողերը կանցնի թե Ադրբեջանին և թե Թուրքիո։ Գագնգալենք, որ վարչագարկը իր սխանները ճշտե և հայրենադիրություն ունելով դերը թառնա 162,000 քառակուսի հայկական անվանական հողերում։ Ցտեսություն, գտեցնվինք հաջորդ անգամ։